Մարտի 1-ի զոհերի հիշատակը 1 րոպե լրությամբ հարգելուց հետո խորհրդարանն անցավ աշխատանքի, քննարկվեցին բնության հատուկ պահպանվող տարածքների մասին օրենքի և կից ներկայացված օրենքների նախագծերը։ Կառավարությունը մտադիր է արդիականացնել գործող օրենքներն ու միջազգային չափանիշներին համապատասխանեցնել արգելոց, ազգային պարկ, արգելավայր, բնության հուշարձան հասկացությունները։ Սահմանվել են բնության հատուկ պահպանվող տարածքների կատեգորիաները, արկա կատեգորիաներին արգելոց, ազգային պարկ, արգելավայր, բնության հուշարձան, ավելացնելով պահպանվող լանդշաֆտը։ Հարցերին անցնելուց առաջ ՀԱԿ պատգամավոր Արամ Մանուկյանը դժգոհեց, ժամանակը քիչ է քննարկվող օրինագիծը ծավալուն, բացակա պատգամավորների պատճառով էլ այն պատշաճ չի քննարկվում։ Այս ձևի անխեղճություն, Վարուն Սահակյան, մի հատ նայեք, 7 կիլո օրենքի նախագիծը չենք հասցնում թերթել, վերնագրերը կարդալ, հիմա որակը ընկնում է սրանից, քվեարկում ենք, չգիտենք ինչ ենք քվեարկում։ Դրա համար բոլորը պետք է ներկա լինեն, որ օրենքները սկսենք քննարկել, հարցեր տալ, այլ չէ, որևէ մեկը չի գալի քննարկելու։ Պարոն Սահակյանը ի՞նչ անի։ Բերման ենթարկեք, ի՞նչ անեք։ Ձեր խմբակցության պատասխանատվությունն է։ Պատգամավորը փոխնախարարից հետաքրքրվեց, օրենքով ընդհանուր համակարգը կամ մոտեցումները խստացված են, թե ոչ, որպեսզի ավելի պաշտպանված լինեն հատուկ պահպանվող տարածքները, կամ անտառահատումների դեմ պայքարը կուժեղանա, թե ոչ։ Կարծում ենք, որ բնության հատուկ պահպանվող տարածքերում մեր այդ մասով, ասենք, պետք է առաջին պլանում մեր մոտ պետք է լինի պահպանության ռեժիմի ապահովումը։ Դրա համար այս օրենքում հենց այդ հարցերն են շոշափված։ ՀԱԿ Բաբուխանյանը նեղ սրտեց, որ Արամ Մանուկյանը մեծամասնությանը մեղադրեց անտարբերության մեջ։ Ոչ միայն խմբակցությունը, ոչ միայն կուսակցությունը, ոչ միայն ուրեմն կառավարությունը, այլև մենք ականատես ենք երկրի նախագահի բազմաթիվ խիստ հանձնարարականները և գործողությունները, որոնք նպատակաուղված են մեր երկրի բնական պաշարները և բնական հարստությունները պահպանելու համար։ Անադառնալով նախագծի քննարկմանը, փոխնախարարը համաձայնեց պատգամավորների հետ, անտառահատումների խնդիրն իրոք կա և վարչապետը հանձնարարել է ապօրինի անտառահատումների դեմ պայքարի հայեցակարգ մշակել։ Լիաննա Ներսիսյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։